ընծայվեց տաճարին, բայց մենք նախորդ անգամ մի քիչ խոսեցինք այս մասին, 3 տարեկանում ընծայվեց, բայց նաև չմնաց տաճարում, այլ ինչպես գիտեք, տուն գնաց, սակայն մշտապես Աստուծո խոսքի մեջ լինելով, իսկ արդեն 7 տարեկանից համաձայն մեր հայրերի ամբողջությամբ տրվեց Աննա Մարգարեուհու հովանավորության տակ եւ այնպես այդպես մնաց մինչեւ որ մի ուրիշ 7 մինչեւ 14 տարեկան։ Նաեւ Հրեական Սովորյան համաձայն առաջի արուս զավակը որ ծնվում է 40-օրական երեխային տանում են եւ ընձայում են տաճարին, չէ՞, ասա ընձայում են կա, որ այսինքն ընձայել չի նշանակում երեխային թողնել եւ վերադառնալ, բայց մայրը եւ երեխան ստանում են անհրաժեշտ օգնությունը, որպեսզի մաքրվեն եւ ստանան վահանը ամրության, որ շարունակեն իրենց կյանքը։ Ճիշտ է, սակայն տեսեք ինչ, Մարիամ Աստվածածինը առուջ էր, սա է հետաքրքիր, բայց այդ ընծայումը քանի որ կատարվեց, ուրեմն այդ ուխտը որ կա, եթե մեկ ուխտում է, ուրեմն պիտի կատարի եւ այս ուխտը որոշ, այսինքն միշտ հայրերը տարբեր մտքեր են ասում, ինչպես որ դուք էլ շեշտեցիք, բայց 3 տարեկանը գոնե հստակ եւ այս տոնը կարծես 3 տարեկանն է։ Հիմա ասում ենք այս շրջաններում օրինակ Սպիրկում, Հայաստանում մի քիչ ավելի ավանդաբաշտ ենք այս շրջաններում, հիմնականում մենք նկատի չենք ունենում, որ անպայման առուզ ավակ պետք է լինի, որ 40-ից երեխային կցանեն, աղջիկ են բերում, հանում ենք ստիպած, որ մեր նպատակայինն է, որ եկեղեցի կան, ինչ որ արդյունքի, որ ձեզ կարողանան եկեղեցի հետ կապեն, այդ իմաստով է, որ մենք որոշ թեթև ավանդական խախտում ենք անում։ Եվ կարելի է նաև խախտում չակերտավոր անվանել, որովհետև ի վերջո նոր ուխտը նոր մոտեցում բերեց։ Հիմա այս հիմնականում ավելի ծայրահեղ մարդիկ կան, որ չափից ավելի բան ու նկատողություն են անում, ասենք դեր հայրին կամ եկեղեցում, թե ինչ է խախտում օրենքը։ Բայց չէ՞ որ լրումը նորինի օրինաց եւ Մարգարեից լրացվեց Քրիստոսով եւ շատ բաներ վերափոխվեցին եկեղեցուից կողմից դրական առումով։ Եվ սա է կարծում եմ, բայց հետաքրքիր է դեր այր, օրինակ հայրերի մոտ այս միտքը կա, որ կարծում եմ որոշ չափով մարդիկ կընդունեն, որ Մարիամ Աստվածածինը, քանի որ իսկապես ընտրված էր որպես գերագույն անձ, մարդ անհատ, ի տարբերություն իհարկե Քրիստոս արդեն Աստված որդի էր, զուտ մարդ անհատ, նա արդեն շատ զարգացած էր այս 3 եւ 7 տարեկան հասակում։ Եվ այստեղ հետաքրքիր է, երբ որ ընծայում ենք ասում, կարծում եմ դուք էլ համամիտ կլինեք, ծնողների կողմից ընծայվեց։ Բայց նաև հայրերի մոտ այս պահը գա, որ արդեն ինքը 7 տարեկանում անդրադարձել էր այս կարևորությունը, եւ երբ որ ընծայումը կատարվեց, ինքը կամովին ընծայվեց Աստծուն, եւ այստեղ կարևոր է, որ կարող ենք շեշտել, ամբողջապես նվիրվեց Աստծուն։ Արդեն երբ որ մեկ ասենք որևէ մի ասպարեզի նվիրում է, եւ այդ նվիրումը չունի, այդ ծերը չունի որևէ ասպարեզի նկատմամբ, մանավանդ հոգեոր ասպարեզի նկատմամբ, եթե այդ ծերը նվիրումը կոչումը չունես, դադարքան չունի կնմանվի այդ քո ծառայությունը, չես լիովին կատարես այն, ինչ որ ներքուս գալիս է, այսինքն այն, ինչ որ կոչումը քեզի թելադրում է, դրա համար ասում են որևէ մի հոգևորական այդ Աստծո կողմից կանչված է, նա կատարում է այդ բոլոր պարտականությունները, կնշանակի ճիշտ ճանապարհի վրա է։ Եվ ինչ է նշանակում կանչվել, ամբողջությամբ նվիրել, ինչպես որ Մարիամ Աստվածածին այդ օրինակը տվել, այսինքն մասնակի չլինի, որ այս բանը ես կանեմ, բայց նաև այս բանը, ինչպես որ նաև հիշենք Կայինի զոհը, ընծայաբերումը, ինքը իր ամենալավ, ամենադրականը չտվեց, ի տարբերություն ավելի, եւ նմանեցնում են, ամբողջությամբ տրվեց Աստծուն եւ ուզում էր կույս մնար։ Եվ ես բոլորը մենք ինչ ենք ասում, հայք, ասենք ծնողները անարատ մաքուր էին, նվիրված էին տաճարին, եկեղեցուն, աղոթով մարդիկ էին, իրենցից ծնված երեխաներ, որ Աստծո Աստծո կողմից էր ընծայված, այդ երեխան դարձավ ուխտի զավակ, 7 տարեկանում ասենք Աննա Մարգարեուհուն տրվեց, բայց հետո էլ ընդրվեց Աստծո կողմից, իբրև իր միածին որդու բնակարան։ Այս բոլոր գործողությունները անցավ, ճանապարհ անցավ, մաքրվեց, մինչև որ Քրիստոսին ուներ։ Եթե այսպեսին չլիներ, չեմ էլ կարծում, որ Աստծո կողմից ինքը ընդրվեր։ Այնքան աղջիկներ կային այնտեղ, Աստվածամոր նման շատ կային, բայց քանի որ Աստվածամայր այս ճանապարհ անցավ, այսինքն մաքրության, ուխտի ճանապարհ անցավ, ծնողների կողմից դաստիարակություն եւ տաճարի, ասենք Մարգարեուհու կողմից ստացավ այդ կրոնական դաստիարակությունը, դրա համար Աստված իրեն հրեշտակի միջոցով ընդրեց, դու պետք է լինես իբրև բնակարան միածին որդու։ Եվ հիմա գիտեք, հետաքրքիր խոսակցություն ստացվեց, շարունակությունը, որ պիտի խոսենք արդեն ավետման մասին, այստեղ է, դու կարծես հրաշալի դեպով կամուշ կապվեց, որ ի սկզբանե Աստված փորձեց կատարելագործել 3 տարեկան, 7 տարեկան, 7-ից մինչև 14 տարեկան եւ 14 տարեկանում ավետում, բայց այո, կարծես թե Մարիամ Աստվածածինը պատրաստվեց, որովհետև այստեղ շատ կարևոր է Մարիամ, ճիշտ է, Աստված ընտրել էր Մարիամ Աստվածածին, բայց սակայն միշտ հայրերը շեշտում են մարդու ազատ կամքը,
Մարիամ Աստվածածինը եթե հոգեպես պատրաստ չլիներ ավետման շրջանում, որ հիմա գալիս ենք, պիտի ասեր ոչ։ Երբ որ հեշտակը եկավ իրեն ավետեց, որ մյուս տոնն է մեր, ընդրեց, որ դու լինես, ինքը կարող էր եւ պատրաստ ոչ լինել, այլ ինչպես պիտի ճիշտ այդ հարցին, ինքը այդ հարցը տվեց։ Ես ինչպես կարող եմ ունել մայր, երբ որ դեռևս ասենք ամուսնացած չեմ, այդ հարցը ինքը տվեց, բայց երբ որ հեշտակը շեշտեց, որ Աստված ընդրեց քեզի, ինքը ասաց, ես հնազանդ եմ, տիրոջ աղախինն եմ, որովհետեւ արդեն ինքը դեռ իր մեջն էր, որովհետեւ ինքը դա սիրակված էր այդ ոգով։ Պատկերացրու եթե մեկը հոգևորապես դաստիարակված չլինի եւ գնաս իրեն մի առաջարկություն անես, օրինակ եթե ես փոքր տարիքից 10 տարեկանից եկեղեցում այդ ցերը չունենայի, փոքր տարիքից չգնայի եկեղեցի, ճեմարանել սովորեի 6 տարի, այդ կոչը իմ մեջ չպիտի ապրի։ Ինչպես որ շատերի մեջ։ Ինչպես որ շատերին, ինձ շատեր եկան գնացին, որովհետեւ այդ ցերը եւ կոչը չկար իրենց մեջ։ Ես փոքր տարիքից, դրա համար երեխաների, որ ասում ենք ծնողներին բերեք գիրակներա դպրոց, որպեսզի երեխաները կապեն եկեղեցուն, սովորեն, հոգևոր գիտելիք ստանան, ոչ թե ուզում ենք, որ եկեղեցին օգուտ ունենա, եկեղեցին ոչ մի օգուտ չունի դա ինձ հակառակը, մենք ուզում ենք օգնած լինենք ծնողներին, որպեսզի իրենց երեխաները հոգևոր ճիշտ աստվածամոր նման աղջիկներին բերեք, տղաներին բերեք, փոքր տարիքից իրենք որ մոմ բռնեք, շոց արեն, ընթերցվածներ ընթերցեն, սովորեն, այս դեպքում իրենք արդեն պատրաստված կլինեն հաջորդական կյանքի բոլոր դժվարություններին, ինչպես աստվածամայրը ընդրվեց Աստծո կողմից, բայց աստիճանական փուլով։ Տերեր, կարծում եմ, որ յուրաքանչյուր անհատի կյանքում կարևոր ընտրություն կա, ինչպես որ աստվածամորը ընտրվեց, պիտի ընտրես, Աստծո կամքը սա է, սակայն քեզ է թողնված։ Եվ կարծում եմ, որ շատ ճիշտ է, անհատը պիտի այդ խմորվի այդ աճի, այդ հավատքով, և ի վերջո պահ է գալու, որ ինքը պիտի կարևոր ընտրություն կատարի դեպի Աստված, դեպի լույս, թե դեպի խավար։ Մի բանի երեխաների պարագային, ասենք քո զավակիդ պարագային է, երբ որ դու քո զավակին փոքր տարիքից չես ճանապարհը ցույց չես տալիս, որ ասենք ուղի անարատ մաքուր գեղեցիկ ճանապարհն է, հետո ինչ են պահանջում մեր զավակները։ Եվ եթե ինքը հիմք չի ունենալու, ժայռի վրա չի կառուցելու, որ Աստծո խոսքն է, ավետարանի համաձայն, ուրեմն պիտի անձրևները գան, ինքը բռնի եւ գնա, ինքը պիտի ճանապարհ եւ հիմքը փուլ պիտի գա անպայման։ Եվ հետո ծնողները ասում են, ինչու էսպես եղավ, ինչու երեխաս էսպես վիճակի հասավ, ինչուները պետք չեն, որովհետեւ ինչուները պետք է փնտրենք արդեն ասում են մոր արգանդի մեջ երեխան պետք է արդեն դասիրակվի, այսինքն մայրը ինքը երբ որ ասում են խոնար լինի, համես լինի, աղոթող լինի, նվիրված լինի, արդեն երեխան ինստիգան նրա այդ բոլորը իր մեջ է ընդունում, եւ ծնված երեխան արդեն այդ բոլոր հատկությունները իր մեջ արդեն կունենա, մնում է զարգացնել։ Այո, նույն աստվածամայրը փոքր տարիքից այդ ճանապարհ անցավ, նույնիսկ ծնված անցավ այդ ճանապարհ, որովհետեւ մայրը Աննան եւ Հովակիմը բարեպաշտ մարդիկ էին, աղոթող մարդիկ էին, նվիրված տաճարին։ Եվ հիմա, քանի որ ավետման մասին խոսեցինք, պաստորեն պատրաստ էր, այստեղ նաև իմիջիալոց ավետումը ապրիլի 7-ին է, որ այսօր նաև մայրության օրն է, մարդի 8-ին եկա փոխարինները, չէ՞։ Եվ շատ ավելի, տեսեք ինչքան գեղեցիկ միտք, մայրը օրհնվեց, Աստուծից օրհնվեց մայր լինելու համար, եւ այստեղ նաև այսօրվա մայրերը, որ դուք օրհնվում եք, որ Աստուծո մենք որ զավակ ունենանք, ծնող դառնանք, եւ ինչքան կարեւոր է, որ մենք հասկանանք այսօրվա կարեւորությունը եւ այս օրը իսկապես տեղին շեշտենք։ Եվ այստեղ ավետումը հայրերի մոտ հետաքրքիր, ասում եք, կարծես թե ավետումը Մարիամին գնաց, ուրախացիր, որովհետեւ մեծ շնոր գտար Աստուծո առջեւ, բայց ասում եմ, Մարիամից ավելի այս ավետումը մեզ է վերաբերում, մարդ անհատին, ամբողջ համայն մարդկությանը։ Ինչու՞, որովհետև այս ավետումով միայն մայրամը չէ, որ Մարիամը չէ, որ պիտի փրկվեր, ամբողջ համայն մարդկությունը պիտի փրկվեր, ծնողը պիտի փրկեր մարդկությանը, եւ Մարիամը ծնեց մի որդի, որան Հիսուս դրեց, որը նշանակում է ոչյալ փրկիչ, այսինքն մարդկության համար Մարիամը դարձավ միջոց Սուրբ Հոգու կողմից բերելու այդ երեխային, որը պիտի փրկեր ամբողջ մարդկության, ուրեմն կոչը ուղղված է բոլորիս, ինձ, քեզ, մյուսին, նրան, որ հասկանանք, որ այդ բարի լուրը ուղղված է մեզ բոլորիս, այսինքն ուշքի եկեք, խելքի եկեք, հասկացեք, որ այս կյանքը քանի ժամանակավոր է, Աստված տվել է բոլոր ասում վայեկները, գեղեցկությունները, որովհետև մենք դրանցով կարողանանք վայելել այդ բոլորը, բայց նաև նկատի ունեցեք, որ այդ վայեկների ստեղծողը կա, ասած ինձ մի մոռացեք, վայելեք, բայց ի՞նչ փակ տվեք այդ ստեղծողին, ո՞վ է փակ տալիս այսօր, շատ քչերը, բախտաբար, այդ բարի լուրը ո՞ւմ համար է, ինձ ու քեզ համար չէ միայն, բոլորիս համար։ Այսօր մեր իրականությունը վերցնենք, ապրիլի 7, քանիսը գիտեն, վերցնենք ամերիկական սերը ներկայացուցիչների, թե ինչ է խորհրդանշում այս մայրության օրը, քանիսը կարծում եմ շատ չնչին տոկոս, եթե տոկոս են, քանիսն են ապրում այդ բարի լուրը, որ այո սա
կարծես թե այն է, ինչ որ ես պիտի ձգտեմ, մայրություն, չէ՞, որի վերջո մայր, մայր գաղափարը կնոջ համար գերագույն գաղափարն է։ Քանիսն են օրինակ վերցնում Աստվածամոր խոնարհությունից, հնազանդությունից, այսօր դժբախտաբար մենք Հայաստանի պարագային լուրեր ենք լսում, ասենք մեր հայ օրիորդների, հայ տիկինների մասին, որ այնպեսի ծանր մեղադրանքներ կան իրենց նկատմամբ, որ ես ուղղակի ամաչում եմ այդ մասին խոսեմ։ Ուր բերեմ ես Աստվածամորը եւ համեմատեմ իրենց են։ Ուր են հայ ամոթխած օրիորդը, ուր են այն նվիրված հավատարիմ կինը ընտանիքի, նահապետական ընտանիքի մեջ։ Իսկ ով է ասում, որ այս կյանքի վայակներից մի օգտվեք։ Ոչ մեկը չի ասում, բայց երբեք չի կարելի արմատը քանդել։ Գիտեք, արմատի հիման վրա պետք է ճյուղերը ձևավորվեն, կանաչ կանաչ ճյուղեր տան։ Հիմա քանի որ իսկապես այս անբարոյական, չգիտեմ, դեպքերը շատացել են Հայաստանում եւ բոլորս էլ ականատես ենք, շատ շատերը ասում են։ Բարձր օգտագործենք, հա, այդ ճիշտ բար չի։ Պարզապես ասենք, որ ոչ ճիշտ ճանապարհի վրա գտնվողները, հա, բարոյականությունից անբարով շրջան, սա է վիճակը եւ սա փաստ է, ակնհայտ է, ինչքան էլ փակենք մեր աչքերը, մենք ականատես ենք դնում։ Բոլորին էլ մասին չենք որ խոսում։ Այո, շատացել են եւ իրոք այսպիսի բաներ գոյություն չունեն։ Հայ ազգին անհարիր է, անհարիր մի վիճակ։ Մեր պատվին կողմ չեմ, լավ վիճակ չի այսպիսի մասին, այս մասին որ խոսում ենք, բայց իրականությունը դիտի իրականությունը խոսենք, շատ հաճախ խուսափում ենք, ճիշտ չի, եւ ի՞նչն է մարդկանց, երբ որ խոսում ես, հետեւյալն է։ Նյութական կարիքներից դրթված ես ստիպված եմ լինում տարբեր քայլերի դիմել եւ սա է պատճառը, բայց եթե նայենք, այսինքն նեղությունից, կյանքի նեղությունն է ինձ ստիպել, չէ՞։ Եվ սա կարծես շատերի կողմից նկատում եմ որպես արդարացուցիչ մի հանգամանք։ Նայենք Մարիամ Աստվածածին, փորձենք, Մարիամ Աստվածածինը երևի նեղություն չքաշեց, կարծես թե ամենամեծ նեղությունները քաշեց կինը։ Աշուշ, զրկվեց աշխարհային կյանքից, նեղություն չի, Աստծո տված ստեղծած է գեղեցիկ վայրից ինքին է զրկեց, հանուն վեր նպատակի։ Այսօր ով է զրկում իրեն դե։ Ինչու հայ կինը, հայ մայրը ժամանակին այդպիսի վիճակի մեջ չի եղել։ Վերցնենք եղեռնը, եղեռնից ավելի դաժան շրջան հայրականության մեջ չի եղել։ Հայ մոր կերպարը տեսեք։ Ինչու՞ միայն եղեռն, այո, ամենամեծագույն ողբերգություն ցեղասպանությունն էր։ Դրանից հետո ժամը Սարդարապատի հերոսամարտին հայ մայրերը եղանները ձերքերին դուրս եկան ողբերգին։ Արցախի պատերազմին ինչքան հայ հերոսներ, հայ կին հերոսներ ունենք։ Այո։ Եվ դրանց կողքին բերես նրանք իսկապես Աստվածամոր կերպարն էին։ Եվ իմ կարծիքով տերեր, ինչու եմ սա նշում, վերադառնալով մեր բուն նյութին, եթե իսկապես այդ Աստծո խոսքով մեծանա անհատ, ինչքան է որ կյանքի փորձությունն ու փոթորիկ լինի, որ մշտապես է լինելու, ամուր կմնա, կարճած կմնա իր սիրուն ու հավատքին, որովից է քավլից, եթե մեղադրական խոսք ունեմ ասելու, որովհետև ես չէ որ պիտի մեղադրեմ։ Մենք չենք մեղադրում, եկ ցավում ենք ուղղակի։ Բայց իրականությունը տեսնելով փորձում ենք լուծում տալ Աստծո խոսք, Աստծո կյանք եւ Մարիամ Աստվածածնի օրինակով շարժվեն։ Ոչ միայն կանեք, նաև տղամարդիկ, այդ հավատքի ամրությունը, այդ տոկունությունը, որդուն աչքերի դեմը սպանում են, բայց ինքը չարչարելով են սպանում, անիմաստեղն են սպանում, աշխարհի փրկչին են սպանում, բայց ինքը կանգուն է, ինքը մնում է, ինքը որդուն է։ Ինքը պատրաստ է։ Պատրաստ է։ Ինքը փոքր տարիքից հոգեպես պատրաստ է, որ դա կարող է եւ լինել։ Երբեմն մենք օրինակ դեպքեր են լինում, ասենք հարևանին, բարեկամին, օդար մեկին նեղվում են, ուզում են գնանք իրեն աջակցենք, մխիթարենք, կամ ցավակցենք, անցած լինի եւ այլն։ Բայց երբ որ այդ նույն բանը մեզ է լինում, մենք պատրաստ չենք։ Այո։ Որտեղ միշտ պատածում ենք, որ դա մեզ համար չի, մյուսի համար է։ Բայց երբ որ մենք պատրաստ լինենք, որ ասենք թե ամեն ինչ նաեւ մեզ համար է։ Աշուշ։ Դա տերհայր կլինես, կաթողիկոս կլինես, պրեզիդենտ կլինես, ով ուզում ես եղիր, ամեն ինչ յուրաքանչյուր դրա համար ոսկե օրենքը կա, այն ինչ որ ուզում ես ուրիշը քեզ այն նույնը դու արա։ Դու արա, այո։ Այսինքն նույն բանն է։ Դրա համար պետք է աղոթքի կյանք ունենանք, հավատները զորացնենք։ Երբ որ ունենանք դա, թեկուզ ամենածանր հիվանդությունն էլ հեշտությամբ կտան։ Որովհետև գիտենք, որ դա բնական է, մարդում պետք է լինի։ Երանի շատ ծանր չլինի, որ հետևանքներ չունենա եւ մարդը մեռնի։ Ո՞վ է ուզում, միշտ աղոթում ենք, որ Աստված առողջ ունտա։ Բայց դրա համար ճիշտ Աստվածամայրը իզուր տեղ Աստված չնդրեց իրեն։ Պարզապես գնաց, ասենք, հրեաների մեջից Մարիամի գեղեցիկ աղջիկ էր, սիրուն էր, սրան ընդրեցին։ Ինքը արդեն պատրաստ էր։ Խորք կա։ Ոգևոր իմաստով ինքը արդեն պատրաստված էր հասնելու այդ վիճակին։ Դրա համար մենք ունենք կիրագներ, դպրոցներ, ունենք շաբաթօրյա դպրոցներ, մայրենլեզվի համար, ոգևոր գիտ